մի շաբաթ օր առաջ մամայից պատ խոսքեր էի ասում, մամաս ասեց, որ ասված պապիկը մամայից ինձնից կհեռացնի մամային։ Ու դու այլևս չես ասում, չէ՞։ Որտեղ ես մամայից գիտեմ, որ շատ եմ սիրում, ու ասված պապիկներին ինձ ասիրում, մամաս էլ ինձ ասիրում։ Ու երբեք էլ չես ասի պատ խոսքեր։ Ու երբեք էլ չեմ ասի այդպես խոսքեր։ Իսկ դու խաչակնքել գիտես։ Դե մի հատ խաչակնք։ Ադոն հոր ռեպորտվո հոգվույն սրպո ամը։
Ձեր երեխաներին տեսնել եք։ Լեքտուր։ Երկար ժամանակ են ընդե ապրում։ Արդեն 799 թվականից։ Ես 7 տարվա ընթացքում չեք տեսել։ Ես եմ գալիս, ես եմ քնում են գալիս են։ Ոնա չեք ուզենա, որ ձեր բարեկամները ստեն ապրեն, Ստեփան։ Ինչ չի ուզի։ Եթե այստեղ պայմանները բավարար լինեին։ Այսինքն լավ չեն դեր։ Աշխատանք այստեղ, եթե աշխատանք։ Այստեղի աշխատանքի մասին է խոսքը։ Իսկ կներեք իհարկե, ի՞նչ են աշխատում այստեղ։ Ի՞նչ են անում։ Աղջիկս։ Հա։ Բշկուի։ Բշկուի։ Այո։ Եվ իր մասնագիտությամբ։ Այո, գինեկոլոգ, այո։ Իմ աղջիկը գինեկոլոգի աշխատում։ Այդ պայմանները ստեղ չկա։ Ոչ։ Պայմանները կան։ Հա։ Բայց բայց այդ գումարը մենք չունեինք, որ դա ինքը գտնեին իր գործի մեջ աշխատեին։ Հա։ Ձեզ հաջողություն։ Շնորհակալություն։ Գնում եք եւ մնալու եք, այսպես էլ որը։ Առաջի անգամ եք մեկը։ Անդեի քաղաքացի։ Անդեի քաղաքացի։ Ինչն է ձեզ գրավում Մոսկվան, հա՞, Ռուսաստանը ինչով է գրավում։ Աշխատանքը գնահատում ամենայն դեպքում ինձ համար։ Ապագա չկա։ Դուք եկել եք էլի, թե եկել են նորից գնում նորից։ Քեվիշ ու մանուկներ